Կիրակի օրը նինոց Մինդայի Սուրբ Սարգիս եկեղեցում կատարվեց խաղողոշնենքի արարողությունը։ Հայ առաքելական եկեղեցին դարեր շարունակ խորին հայգանք հետացել Աստվածամոր հանդեպ, շեշտելով Աստոմոր լինելու հանգամանքը։ Հայ առաքելական եկեղեցում նախ պատարագ է մատուցվում մի հիշատակ Մարիամ Աստվածածինի և ապա հաջորդում է օրվա մյուս կարևոր ծեսը՝ խաղողոշնությունը։ Ահա թե ինչու ժողովրդի մեջ այս տոնը ավելի հայտնի է որպես խաղողոշնենք։ Քրիստոսի հարությունից հետո Աստվածածինը ապրեց ևս 12 տարի։ Նրա խնամակալությունը տրվել է Հովհաննես հավետարանիչին։ Ընդունել էր իրեն իբրև մայր և խնամում էր նրան։ Եվ Քրիստոսի բացակայությունը մխիթարվում Աստվածածնի ներկայությամբ։ 12 տարի Աստվածածինը նրանց հետ եղավ։ Բայց հրեշտակը նրան ավետեց, որ շուտով պիտի վերափոխվի Քրիստոսի մոտ։ Նա ասաց առաքյալներին։ Առաքյալները շատ տխրեցին և Պետրոս առաքյալը նրա դիմանկարը արեց և խնդրեց, որպիսի Աստվածածինը օրհնի այն։ Նա մոտեցրեց իր դեմքին, օրհնեց և տվեց իբրև մխիթարություն նրանց։ Փառավորված էր իրեն ասկում, որովհետև պիտի բարձրանար իր որդու մոտ։ Եվ նրան ամփոփեցին Գեցեմանում։ Առաքյալներից այնտեղ չէր Բարտոլոմեոսը։ Երուսաղեմում չէր այդ ժամանակ, վերադառնալով շատ տխրեց և խնդրում էր, որպեսզի բացեն վերջին անգամ գոնե տեսնի Աստվածածնին։ Երբ որ բացեցին Գերեզմանը, տեսան, որ միայն պատանքներն էր այնտեղ։ Աստվածածինը մարմնով վերափոխվել է երկինք։ Խաղողոշնության ընթացքում աղոթք է հնչում ոչ միայն պտղին, այլ նաև մշակողին, ընծայողին և հողին։ Առաջից խնդրելով առատ բերի, կարկուտից ու սառնամանիքներից զերծ տարի լինի։ Խաղողոշնենքի տոնակատարությունը ունի առանձնահատկություն կապած տեղանքի հետ։ Գյուղական համայնքներում պատարագից հետո քահանան ու ժողովուրդը դուրս են գալիս այգի ու դաշտ և այնտեղ օրհնում։ Քանի որ Նինոց Մինդայի շրջանը չունի խաղողի այգիներ, այն օրհնվեց եկեղեցում և բաժանվեց հավատացյալ ժողովրդին։ 4-րդը Աստվածածնի վերափոխում է։ Նաև անդաստան է կատարվում, օրհնվում է աշխարհի 4 մասերը, պատուգները, որովհետև աշնան մոտեցել են պտղաբերության առատության համար օրհնում են բոլոր պտուղները ի գլուխ ունենալով խաղողը։ Խաղողը պիտի օրհնենք և աշխարհի 4 մասը, որպեսզի Աստված առատ բերք տա մեզ, օրհնի մեր պտուղները և այն սիրով ճաշակենք։ Թող Աստծո օրհնությունը բոլորիդ հետ լինի։ Այսօր աղոթենք, բարեխոսությունը խնդրենք Աստվածածնի։ Մեր սրտերը բացենք Աստվածածնի առաջ, թող Քրիստոսի առաջ մեր խոսքերը հասանելի դարձնի։ Պիտի օրհնենք,
Ամեն մեկս մի ողկույս վերցնելով պիտի ճաշակենք այն և օրհնենք։ Աղոթենք Աստվածածնին, թո Աստծո առաջ բարեխոս լինի մեզ համար, որ Աստված բարի աչքով նայի մեզ, մեզ օրհնի, մենք զորանանք, շատ պտուղ ունենանք, շատ զավակներ և երջանի կապրենք։ Ավետարանի մեջ բազմիցս հանդիպում ենք, որ Քրիստոս իրեն համարում է խաղողի տինք։ Եկեղեցական այրիները ավանդության մեջ մտցրել են խաղողի օրհնենքի արարողությունը, կապված այն բանի հետ, որ խաղողի հասունացման շրջանը համընկնում է Աստվածամոր վերափոխման տոնին, իսկ հայարակելական թեմի եկեղեցում խաղող օրհնենքը կատարվում է Վարդավառի տոնին, կապված բնակլիմայական պայմանների հետ։ Տոնի հաջորդ օրը օգոստոսի 17-ին մեռելոց էր, և բոլոր եկեղեցիներում հանգույցալների հոգու խաղաղության համար մատուցվեց հոգեհանգստյան սուրբ պատարագ, որից հետո մարդիկ կարող էին այցելել իրենց հարազատների շիրիմներին։